Բարև ձեզ բոլորին։ Հերթական հայտարակ Երևանի քաղաքապետարանի կոռուպցիոն դրսևորման բացահայտումն եմ հանրայնացնում, լայվով ցույց եմ տալի։ Հիմա դեմիս ներկայացնեմ, թե ինչա տեղի ունենում։ Ցնցոր, հեսա մի փոքր անց, այս ամեն ինչը ցույց տալուց հետո այս կոռուպցիան ավելի կմանրամասնեմ, ավելի կներկայացնեմ, դեռ սենց ցույց են տալի, մի փոքր ժողովուրդը լայվի շատանան և մանրամասնեմ։ Բարձ, դուք Յասմեի աշխատող եք։ Ինչ է? Յասմեի։ Հա, այս ավելն են եք, հա, լա։ Ուրեմն, տեսեք ժողովուրդ ջան, թե ինչա կատարվում։ Հա, ձեզ եմ ներկայացնում հայտարակ Երևանի քաղաքապետարանի հերթական կոռուպցիոն դրսևորումը։ Ուրեմն, անցած Երևանի քաղաքապետարանի ավվականու նիստի ժամանակ բարձրաձայնվեց փաստերով, հստակ մատնանշելով Երևանի քաղաքապետարանի կողմից, ՅԱՍՄ-ի կողմից փողոցների ալվելու, Երևանի մաքրությունը կատարելու համար ավել գնման տենդերների մասին, որ այդտեղ կա անհամապատասխանատվություն թվերի մեջ։ Ինչի ժամանակ Տիգրան Ավինյանը ասեց, որ այդ ամենը ունի պարզաբանման կարիք, այդ ժամանակ, ավականու նիստի ժամանակ չպարզաբանվեց, և այսօր ապրիլի 16-ներ ավականու նիստներ և կրկին այդ ցախավելների հարցը բարձրաձայնվեց և չպարզաբանվեց։ Ըստ ինձ, Տիգրան Ավինյանի գլխավորությամբ ցախավելների կոռուպցիա տեղի ունենում, հիմա ավելի հստակ։ Հիմա տեսեք, բացի այս լայվից ես տեսանյութներ ունեմ, արդեն արձանագրել եմ այս հայտարակ ավելների պատմությունը։ Ուրեմն, խնդիրը կայանում է նրանով, որ ըստ Երևանի քաղաքապետարանի տենդերի, հա, այդ ավել գնման տեխնիկական պահանջներին, չափորիշիչներին, այս ցախավելը պետք է լինի 4, բայց մենք տեսնում ենք, որ սա նոր քաղաց ինչ-որ սենց խոտից ցախավել են սարքել, ինչ-որ ձորից, թփերից, հատվածներից, սենց կանաչ խոտ դուկից, հա, կամ չգիտեմ, այս ինչպես կարելի անվանել, սենց ցախավել են սարքել և բերել են թղթով, փաստացի այդ է դուրս գալը, որ թղթով ուղակի դուրս են գրում որպես նորմալ ցախավել, բայց իրականում տեսնում ենք, ինչ-որ ձորերից բան հավակած խոտերից ավելա։ Իրականում այս ցախավելը պետք է լինի 4, պետք է լինի իրաքաշը ըստ տենդերի տեխնիկական բնութագրի, հա, Երևանի քաղաքապետարան չափորիշիչների 650 գրամ, պետք է լինեն Իոշան բույսից, այսինքն խոտից, բայց սա հենց այդ բույսը չի, այլ չգիտեմ այս բույսի անվանումը, բայց հաստատ այդ բույսը չէ։ Հիմա ես ցույց տամ մյուս ավելի օրինակը, թե ինչպիսի ավելներ պետքա լինել։ Մոտավոր սա արդեն քրքրված ավելի օրինակ եմ ձեզի ցույց տալի։ Մոտավոր այսենց 4 պետքա լինի, երկարությունը 60 սանտիմետր և այս խոտերից պետք է լինի, բայց տեսնում ենք, որ սենց տեխնիկական բնութագրին չհամապատասխանող խոտերը Երևանի քաղաքապետարանը տրամադրում փողոցներ ալվելու համար։ Սա միանշանակ կոռուպցիա է և արդեն ես տեսանյութներ ունեմ, որ ՅԱՍՄ-ի աշխատակիցները ասում են, որ այսի ՅԱՍՄ-ն է բերել, որ
ծաներ ավելներեն, դժվար է իրանց ամեն ինչ, ասենց ոսա դիրքորոշումը եւ այլն, ասում են որ առաջ չորա էլ է եւ այլն, եւ ինչը սա հենց փաստում է կոռուպցիան, որտեղ ըստ տենդերների հենց պիտի չոր ավել լինի, բայց չոր ավել չի, ուրիշ խոտերից է, բայց կոռուպցիան ոնց է լինում, հենց սենց է լինում, հոպոզով պոչով չի լինում, Տիգրան Ավինյան, հասկացանք, ասֆալտի մեջ կոռուպցիա կա, բոլորը ուզում եք հարստանալ, այսինքն արդեն ավելի մեջ են, հա, կոռուպցիա անում, բախի, ոչինչ, չխոսեցիք ավելների, թե այդ ավելների փողերի մեջ շատ փող կա, Տիգրան Ավինյան, այսինքն Երևանի մաքրման ավելների մեջ եք փող աշխատում, չեմ հասկանում, խի չեք պարզաբանում, խի եք ծասկադամփոցանում, ավելների փող եք գողանում, որտեղ սա ակնհայտ գողություն է, հիմա մոտիկանա, բարև ձեզ, հիմա ունես Արտուրա, դուք եսում էի, ինչն եք պատասխանությունը, Նոր հա, գիշեր եմ փողոցի մաքրում, այս ավելները որ կա, այս ավելներով եք չէ՞ մաքրություն կատարում, բայց բայնա է, պրոստե այս ավելները կանաչ են, ծանր են, կանանց համար, սա է, հա, ձե սեզոնը, ամեն սեզոն իրանը ասենք բանը ունի, էլի, հա, արդյոք չէ, հա, Ես ինքը ինչ բանի բույսից պետքա լիներ, յոջան, հա, յովան, յավշան, յավշան, հա, կներես, յավշանը հիմա սեզոնը չի յավշան, հա, բա էսի սենց բա ոնց է մատակարարվում ձեզ, էսի քաշն չի համապատասխանում ձեր տեխնիկական բնութագրին, դե դուք դե այդքան է դուք դե, ես էլ չեմ անում սարսափելի, հա, պատասխանը կբերեն, ասենք այնա ժողովուրդը մշակում են, կտրտում են, հա, այն է, ժողովուրդը արդեն ավել է հավաքում դրանից, էլ է, մոտավոր, հա, առանց դրա չի լինում, հա, առանց դրա չի լինում, բայց առաջ ես հիշում եմ, որ 4 ավելներ էին բերում, Յովշանը, հա, Յովշանը բացած, երբևիցե, Յովշանը դա ամառն է լինում, ամառն է լինում, այս այն ժամանակահատվածում 4 ավելներ չի լինում, Ես բրում ենք, ժորանում է, հա, չորասնուկ է, չորասնուկ, որ բան չլի, ապրակը, ապրակը, անջատում ենք իրարից, որ չնեխինք, քան որ թարմա, հա, դե իրար վրա, հա, դե պարզը, պարզը, ինք ոտքը կաղանի, հա, գազերը հավացում է դարան, իսկ ես ավելները ձեզ ամեն օր եմ բերում, ամեն օրը մեջ եմ երեք են բերել, բրել եմ չորանա, որպեսզի այսօր չեմ կապել է, բարձը, իսկ միշտ էլ է անցած տարի, նախանցած տարի, թե դուք նոր աշխատող եք, ինչ է, որս ենց կանաչ պետ, ում 15 տարի միշտ սենց ավելները եղել է, այս ժամանակահատվածում սենց կա, բա այդ Յավշանը խի, բա Յավշան չի, Յավշանը հիմա չի լինում, Յավշանը լինում է ամառվա կեսերին. Բարձր, իսկ էսի ինչ բան ա, ինչ խոտ ա, անունը ինչ ա, բայց Յավշան չի հաստատ, հա, Յավշան չի, պրոստե ես Երևանի քաղաքապետարանի աճուրդի տենդերները նայել են, տեսել են, որ տեխնիկական բնութագրում եղել է Յավշան, չորացած վիճակում քաշը 650 գրամ, հիմա որ տենում եմ կանաչ է եւ քաշը չի ավա, կանաչը չի ավա պատասխանի, քանի որ ինքը 4 է, ահա, բա ոնց տենում եք հիմա վիճակում, ահա, բա ոնց, բա հենց այդ է, էլի, դա է տենդեր ռուսական, հա, դե ձեզ մեղադրելու չի, դուք պատասխանատու են, ձեզ ինչ տալիս են, դուք էլ հետ եք բանանում, էլ, դե մենք էլ ենք պահանջում, ասենք որ լավը լինի, բան լինի, հիմա սեզոնը սա է, ոչ մեր տնորենը մեղ ունի, ոչ մենք, ձեր տնորենը ով ա, որ Կատվալյանը, Սաշա Կատվալյանը, հա, բայց դե տնորենը ինքն է, էլ պիտի կազմակերպի, հետ էլ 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 ամենին,
իրա մեղավորությունն էլ չի, ոչ մեկն էլ չի։ Բայց եթե գնումներում աճուրտում այտենց բան է, պահանջար կա դնում, բայց դնում է։ Այս սեզոնին է սա, ոչ մեկի չի կարելի մեղավորել։ Երբ որ ասենք սեզոնը սկսի արդեն նորմալ ավելը, այդ վաղ վատը կլինի, նոր սկսենք մեղադրելը։ Բարի, բարի, շատ մերսի։ Ինտերնետը որ ասենք ամեն ինչ ասում է, որ դեպի լավը։ Լավ, բարի։ Ուրիշ ոչինչ։ Ուրեմն տեսեք, մարդը, ասենց ասած բրիգադիր կամ ինչ որ էս խմբի պատասխանատունը, շատ բաներից տեղեկացված չի։ Ուրեմն ես այս հրապարակումից հետո կամ մեկնաբանություններում կհրապարակեմ Երևանի քաղաքապետարանի աճուրտի տենդերի այդ թղթերը, թե Երևանի քաղաքապետարանը տեխնիկական բնութագրով ինչ ցախավելների չափորոշիչներով համապատասխան ցախավելներ պետքա լինի, որը մենք տեսնում ենք իրականում այս ցախավելները իրականությանը չի համապատասխան, ինքստինքյան սա հենց կոռուպցիայի մասին է փաստում։ Եվ ինձ հետ կապնվել էր մի ընկերություն, ոնց էր անունը, ինչևէ անունը չեմ մտապահել, մի ընկերություն է հետս կապ հաստատել, որի ընթացքում ինձ պարզը դարը, որ այդ ընկերությունը ամբողջ Հայաստանին մատակարարել է Յավշան 4 տեսակի այդ ցախավելները, ինձ անհայտ պատճառներով, թե ոնց հասկացա, իրանցել է անհայտ այդ պատճառները, Երևանի քաղաքապետարանը իրանց հետ պայմանագիրը խզել է, եւ հենց այդ կազմակերպության խոսքերից ես հասկացա, որ իրանք միշտ պատշաճ նորմալ ավելներ են մատակարարել 4 վիճակում տեխնիկական բնութագրին համապատասխան, թե քաշով, թե այդ Յավշան այդ խոտաբույսի տեսակով, բայց տեսնում ենք, որ պայմանագիրը խզվել է, եւ հիմա չգիտեմ ինչ միջոցով, թե այս մեկանդյայի կողմից գնումով է կամ չգիտեմ ինչ ծրագրով է, ինչ ոնց, տեսնում ենք, որ անորակ ցախավելներ է մատակարարվում։ Սա նորմալ չի, սա ցավալի է, որ ըստ փաստերով ամեն ինչ տեսնելով, վերլուծելով, թղթերը նայելով, ես միանշանակ այս ամենի չին կոռուպցիոն դրսևորում եմ տալի, սա ակնհայտ կոռուպցիա է, քանի որ հենց Տիգրան Ավինյանից հնչած խոսքը, որ սա ամենը պետք է պարզաբանվի, եւ Տիգրան Ավինյանը չի պարզաբանում 2 Երևանի քաղաքապետարանի ավականունիստով, ինքստինքյան դուրս է գալի այն, որ Տիգրան Ավինյանը ծածկադմփոց է անում այս ավելների կոռուպցիայի համար, որտեղ այլ բացատրություն այս ամենին ես չեմ տեսնում։ Եթե կա, թող Երևանի քաղաքապետարանը հերքի կամ չգիտեմ իրական բացատրությունը ներկայացնի, եւ այլն, որտեղ հիմա ինչ որ տեղի է ունենում, սա ակնհայտ կոռուպցիա է, այն է դուրս գալի, որ ինչ որ ձորից, ինչ որ թփերը պոկելով բերել, լցել են այդ խոտերը, ավել են սարքել, իբրև թե կնանիքը տարեց կանայքել, տանջվում են կապելով այդ ավելներից, իբրև թե ավել սարքեն, որ հելնեն փողոցներ ալվեն։ Բնականաբար դուք բոլորդը հասկանում եք, այդ կանաչ խոտը որպես նորմալ ավել չի կարող ծառայել, 1 կամ 2 հատ մի փոքր ասֆալտին քսելուց ինքը պոկվելու է եւ վերանալու են, ինչի համար, հենց դա պետական միջոցների վատնում է, այսինքն այն, որ պետությունը եթե գումարը հատկացնում ինչ գույք գնելու համար, որը չափորոշիչները հետեւյալն են, եւ բայց փաստացիան է դուրս գալի, որ Երևանի քաղաքապետարանը անորակ գույք է բերում այն բացատրություններին, որ սեզոնը չի, որ հիմա միշտ այտենց հայել է, կանաչ հայել է, կան էսյանեյան, բայց եթե չափորոշիչները էտա տենդերով էտա լինում, մարդիկ տենդերը, հա, ճուրթ են մասնակցում եւ հաղթում են, դուրս է գալի
Եթե է, տա ուրեմն տենդերը պիտի դրվի կանաչ, այլ ոչ թե չոր, որովհետև այդ ամեն ինչը պիտի հաշվի առվի, բայց սա հենց այդ կոռուպցիոն դրսևորումը եւ նորից եմ կրկնում, իշքանը որ էստեղ եկածված է, նախկինում միշտ այդ ավելները անկախ ժամանակի չոր են եղել։ Եվ մեկ էլ ես չեմ հասկանում այս բացատրությունը, որ սեզոնը չի դեռ, բայց սեզոնը որն է, հո դեկտեմբերին երբ որ ցունա գալի, այդ ավելներով հո ցուն չեն մաքրում, կամ այսինքն փետրվար ամսին են ցեխերին են որ ցունա ելնում, հո փողոցները չեն ալվում, այդ ի՞նչ բացատրությունն է։ Այսինքն հասկանալի է, որ հա այդ ժամանակ բույս չին, բայց հո այդ ավելները որ բույսներ այդ խոտներ լներ, հո փողոցի ձեները չեն մաքրելու։ Այսինքն այդ է գալ այդ ամեն ինչը։ Եվ բարև ձեզ։ Հա, հեսա։ Այն արդեն մի խոսքով, ժողովուրդ ջան, այսքան այս լայվից հետո ես մեկնաբանություններով կամ առանձին հրապարակումով կհրապարակեմ այդ փաստաթղթերը, եւ այսքան հետեւությունները, ժողովուրդ ջան, թողնում եմ ձեզ։